ձեր մյուս գործընկերները տարբեր, այսպես ասած, պարտականություններ էին կատարում, դուք այդ օրը ինչ էիք նվագում կամ առաջիկայում ձեզ տեսնենք որևէ գործիք նվագելու չնահանգալացին։ Ցավոք սրտի երաժշտական գործիքներին տիրապետելու մասով ես անտաղանդ եմ, սա որպես բացասական կողմ եմ նշում եւ հետեւաբար ես ավելի կփչացնեմ վարչաբենդը եւ չեմ ուզում այդպիսի ցանկություն չունեմ, մասնակցել եմ միջոցառմանը իրականում հաճելի միջավայրում հաճելի ժամանակ ենք անցկացրել, պարոն Կիրակոսյանն էլ այնտեղ է եղել եւ կհաստատի իմ ասածը կարծում եմ։ Ինչ վերաբերվում է ատոմականի մասով, ատոմականի ճակատագրին ոչինչ չի սպառնում, ես իմ ներածական խոսքում նշեցի եւ գոյություն ունեցող մեծամորի ատոմականի ժամկետի երկարացման ուղղված մեր քայլերը առնվազն 10 տարվա կտրվածքով եւ նաեւ նշեցի, որ կառավարությունը ինտենսիվ աշխատանքներ է տանում ատոմականի նոր մոդելի որոշման եւ նաեւ որոշումից դեպի կառուցում հնարավորինս արագ, բայց առանց շտապելու անցում իրականացնելու մասով Յուրսարաֆի հետ կապված դեպի Երևան գնացող հատվածը, որը կարճ հատված է մի քանի 100 մետր երկարությամբ, այնտեղ գիտեք, որ դատական վեճի արդյունքում է այնտեղ շինարարությունը դադարեցվել, բայց տպավորություն ունենք, որ դատական վեճը արդեն հանգուցալուծվում է եւ վստահություն ունեմ, որ 2026 թվականի ընթացքում մենք այդ հատվածում շինարարական աշխատանքներ կիրականացնենք, հարցը ավելի շատ Երևանի քաղաքապետարանի տիրույթում է, բայց գործընկերների հետ աշխատում ենք դրա լուծման ուղղությամբ։ Ինչի հետ կապված հարց պաստողացի, ավտոբուսների հետ կապված Գյումրի եւ Վանաձորի ավտոբուսները իրենք համայնքային սեփականություն են հանդիսանում եւ դրա կառավարման կտորը այդ երկու համայնքապետարաններինն է, ընդհանուր միասնական երթուղու հետ կապված Կոտայքում խնդիրներ չունենք, ունեցել ենք խնդիրներ երկու բնակավայրի հետ կապված Խասախի եւ Պռոշյանի տարվա ընթացքում այնտեղ պայմանավորված է եղել երթուղիների որոշակի փոփոխությամբ, մենք ընդառաջել ենք քաղաքացիների ցանկությանը, երթուղիների որոշակի փոփոխություն ենք իրականացնել եւ այդ մասով հարցը ամբողջությամբ լուծված է, մյուս մարզերի երթուղիների մասով էլ արդեն նախաբանում անդրադարձ է։